Եթե դու ունես Սուրբ Հոգու հետ հաղորդակցություն, դու այս տեզերքի վրա ամենահարուստ, ամենաուրախ եւ ամենաերջանիկ անձնավորությունն ես։ Ես ուզում եմ նորից կրկնեմ, թանկագինս։ Եթե դու ունես Սուրբ Հոգու հետ փոխհարաբերություն, շփում, եւ կարողանում ես պահել Սուրբ Հոգու հետ փոխհարաբերությունը, շփումը, դու ես տեզերքի վրայի ամենաերջանիկ, ամենահարուստ անձնավորությունն ես։ Սրանից կարևոր բան ես չգիտեմ այս երկրագնդի վրա։ Սուրբ Հոգի քեզի ամեն բան կտա։ Դու կարող ես ասես գումար էլ կտա, այո։ Աշխատանք կտա ու դու որ տաղանդ կտա, այդ տաղանդի միջոցով դու անուն կվաստակես, ու այդ անունի ու քո աշխատանքի պատճառով մեծ ֆինանսներ կունենաս, արդար աշխատած ֆինանսներ։